Տարին երկու անգամ մեկ բեմում են հավաքվում ճաշակ ու նորաձևություն թելադրող փոքրիկները։ 3-ից 15 տարեկան վառ անհատներին իրենց գեղեցկությունը, ոճն ու խարիզման ցույց տալու հնարավորություն է տալիս դիզայներ Քրիստինե Գրիգորյանը, որի համոզմամբ երեխաները վաղ տարիքից պիտի ճաշակ զարգացնեն, տիրապետեն գունագիտության նրբություններին և հագնվելու էթիկայի կանոններին։ Ամեն անգամ ես շատ մեծ ապրումներ եմ ունենում։ Օրինակ, այժմ ես շատ լարված եմ, բայց միևնույն ժամանակ շատ ուրախ։ Ու հենց բարձրանում ես բեմ, այդ լարվածությունը իսկույնևետ չքվում է ուղղակի։ Ստեղ ենք մոտ ենք ցույց տալու կաշվի, սպորտ ու ամառը։ Մենք ստե բան քայլելու ենք եւ մենք սիրուն շորերը տեսնելու են սաղը։ Փոքրիկ մոդելները Քվիստի նորաձևության դպրոցի շրջանավարտներն են։ Նրանք գիտեն ինչպես միայնակ լցնել բեմն ու գրավել հանդիսատեսին։ Սակայն միջոցառման գլխավոր նպատակն այս ամենում մանկատան սաներին ներգրավելն է։ Միջոցառման շրջանակներում աջակցել է նաև պետք մանկատան երեխաներին և անապահով երեխաներին, ինչու, որովհետև այդ երեխաները չեն լինում նմանատիպ միջոցառումներին և իրանց համար դա շատ մեծ մի երևույթ է, հա, մի երեկո է, որտեղ իրանք իրենց զգում են արքաներ և արքադուստրներ, տարին երկու անգամ ես այդ երեկոն իրենց պարգևում եմ։ Փոքրիկները նորաձևության երեկոյի շրջանակներում մասնակցեցին նաև Միս Մոդել 2022 և Միստր Մոդել 2022 մրցույթին։ Մրցույթ, որտեղ պարտվողներ չկան, ու բոլոր մասնակիցներն անխտիր ժյուրիի որոշմամբ արժանանում են որևէ տիտղոսի։ Իսկ ժյուրիի անդամները, որոնց թվում են Անի Քոչարը, Վրեժ Կիրակոսյանը, Լուիզա Ներսիսյանն ու Նատալիա Ռոտենբերգը, կգնահատեն փոքրիկներին գեղեցկության չափանիշներով ու դրանցից դուրս։ Ճաշակը ինձ համար շատ ինդիվիդուալ բան է, ինչը նորաձև է արևելքում, միգուցե անընդունելի է արևմուտքում։ Կարծում եմ ամեն մարդ պետք է կրի այն, ինչ իրեն սազում է, և ոչ թե այն, ինչ նորաձև է։ Ես համենայն դեպս հետևում եմ այդ սկզբունքին։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր նորաձևության աշխարհին և հայաստանյան տենդենցներին, կարծում եմ Հայաստանը զարգանում է հետևելով համաշխարհային տենդենցների, զարգանալու շատ տեղ կա, բայց ես շատ ուրախ եմ, որ զարգացումը ընթանում է համաչափ և արագ։ Այս անգամ նորաձևության փոքրիկ աստղերը ցուցադրեցին երեք հավաքածու՝ կաշվե, ամառային և երեկոյան զգեստներ։ Ինչպես ամեն տարի, այս անգամ ևս նորաձևության փակ երեկոն համախմբել էր արվեստի, շոու-բիզնեսի, անգամ քաղաքական դաշտի ներկայացուցիչներին։ Այդա Կիրակոսյան, Աննա Ղազարյան, Գոռ Հովհաննիսյան, Free News, Ազատ լուրեր։